Մենք դիմում ենք ՄԱԿ-ին, Եվրամիությանը, ԵԱԿ-ի խմբի համանախագահներին, ԱՄՆ-ին, Ռուսաստանին, Ֆրանսիային, խնդրելով, պահանջելով վերականգնել հակամարտության բանակցային գործընթացը, վերականգնել մեր հայրենիքը, տեր կանգնել իրենց խոստումներին եւ այն հակամարտության ռազմական, այն է հակամարտության ռազմական լուծման բացառում։ Հիմա տեղ չկա Շուշիում։ Հադրութում իրան ձեռն է, մենք չենք կարող անդադար տանք, սպասենք, թե ինչ-որ մի անկյունում պետք է մեզ տեղ տան։ Մենք էլ ասում ենք, մինչև այդքան տարի սպասել, ստեղ, ստեղ տեղ տվեք, մեկ մենք Հայաստանից ուրիշ տեղ չենք գնում։ Մենք բոլորը Արցախի կառավարությունը որ տներ է սարքում, չի հասնում։ Դե հիմա մենք պետք է սպասենք 2 տարի, 3 տարի, հա, ոչտեղ առելի ժողովուրդ կա, երեխաներ ա։ Ես բուժքույր եմ, 3 պատերազմն էլ մասնակցել եմ։ Հիմա այսօր բնակարան չունեմ, թե մնամ։ Իմ սեփական տնից ինձ լքել են, քշել բերել լցրել սղեկ, հիմա ոչ տեր կա, ոչ չգիտեմ ինչ։ Սրան վերջ թե երբ է պրծնելու, որտեղ է գալու չգիտեմ։ Հիմա էլ ասում հաշտության պայմանագիր։ Մի հաշտության ի՞նչ պայմանագիր։ Եռաբոլորում 5000 զոհ դրած, այսօր հաշտության պայմանագրի մասին խոսք։ Ես ամոթ եմ զգում այդ։ Այսօր մենք հասել ենք մեզ բերել են հասել այն իրավիճակի, որ մեզ ուրիշ երկ չունենք, քան էլի նորից Ֆրանսիայի Հանրապետությունից ապաստան խնդրենք, հումանիտար ապաստան։ Էսա